կա ինչ որ զոմբիացած հատված, այո, ես չեմ զլանում դրա մասին ասեմ, որքան էլ որ ասեմ պետք չի վիրավորել եւ այլն, պետք կա վիրավորել, ճակատներին պետք է ասել, որ դուք միգուցե ակամա, բայց դուք զոմբիանում եք, որովհետեւ ձեզ զոմբիացնում են, որովհետեւ դրա համար կան խոսույթներ, լեզվամտածողականից սկսած, վերջացած հոգեբանականով եւ այլն, եւ ձեզ ուղղակի ճնշում են, ազդում են ձեր ուղեղների վրա, ալիքային համակարգերով կլինի, բացասական էներգետիկայով կլինի, ամեն ինչով։ Դրա հնարավորություն մարդկությունը շատ վաղուց ստեղծել է, Հայաստանն էլ առաջի ու վերջին երկիրը չի։ Այնպես որ այդ հնարավորությունները շատ լայն են ու իմացեք, ժողովուրդ, որ դրանով իսկ ազդում են ձեր ուղեղները չորացնելու, մթագնելու, շեղելու, չկենտրոնացնելու, ձեզ ձեզանից հեռացնելու, ձեզ ձեզանից պոկելու, ձեր հոգին պոկելու, ձեզ թողելու որպես ինչ-որ անհասկանալի արարած, որը մտածելու ունակություն չպետք է ունենա։